Այ ով բոլոր ասում, էլ ես այդ բոլոր ասողներից ոչ մեկի չգիտեմ, ինքը տեսել է, որ ասել է, թե չէ։ Ձեզ երևի առանձին են ասում, ես ինչքան հասկացա։ Չէ, տեսակ, ամեն դեպքում ես այդ հարցին կուզեի պատասխանել, չէ, այդ հարցին ամեն դեպքում կուզեի պատասխանել, ինչքան մենք շատ հավատացեք, ինչքան շատ մենք խոսենք 0038 հրամանի մասին, ինչքան շատ բան դուք իմանաք այդ հրամանի մասին, ճիշտ է, մենք հիմա իրավունքներում ցույց ամեն ինչ ասել, բայց ինչքան շատ դուք դրա մասին իմանաք, այնքան շատ կհամոզվեք, որ այդ հրամանով մեղադրանքի որևէ դրվակ կամ կալանավորման հետ կապված որևէ հանգամանք հաստատվել չի կարող։ Հավատացեք, իսկ եթե չեք հավատում կամ հիմքեր չունեք այս պահին հավատալու, կգա այն օրը, երբ այդ հրամանը կդրվի ձեր առաջ, լրիվ բոլորի համար կլինի հասանելի, ու այսօրը դուք կհիշեք, որ այդ հրամանի մեջ ոչ մի բան չկա, որը կարող էր մեկնաբանվել պարոն Քոչարյանի դեմ։